Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է փայցզի։ Քննարկում բնիկ ժողովուրդների իրավունքների մասին հետագա մարտային իրավիճակներում մեջ խաղաղության բանակցություններում մեջ համաձայնագիրներու եւ կոնվենցիաներու մեջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսին հայկական հարցերով խոմբը կպահանջի ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի մեջ պատասխանատվության ենթարկ իր փակվին։ Վերջին ամիսներում Բաքու սկսած առաջին հերթին փնազատված Ստեփանակերտին ավերումը 2023 թվականի փակվի վերանով կպահանջի փոխել Արևելյան Հայաստանի Սահմանադրությունը Վարուժան Քեղամյան։ 33 երկ Արցախին փարփարով, որոնց մեջ կանոմուշն է, որոնք երբևէ չեն կատարված։ Արևելյան Հայաստանի հավաքական 8 մեդալ է վաստակած ֆիզիկայի միջազգային գիտական օլիմպիադային մեջ։ Բարո նախագահ Աթուլ Տվեք շնորհակալություն հայտնել ասքնագումը կազմակերպելուն համար ասանգես սկսած ելույթ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան Ժնևի մեջ տեղ ունեցող բնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմին 17-րդ նիստին։ Նշած է, որ առաջին համաշխարհային պատերազմին 2020-ին Սևի Թաշնագիրով, որը ստորագրված եւ կիրառված է Թաշնագիծի Միացյալ Ուժերու կողմեն, Թուրքիան եւ հետևանք Արևմտյան Հայաստանի բնիկ հայրու ցեղասպանությունը կճանչնա Հայկական պետությունը եւ անօրինիկ իշխանությունը։ Հասաբրի դիժայն վճիրը ստորագրված է Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահին կողմեն 1920-22 նոյեմբեր շարունակելով ելույթ Արմենակ Աբրահամյան շեշտած է, որ 1021-ին ի վեր Արևմտյան Հայաստանը որպես բնիկ պետություն կշարունակի փռնազատվի Թուրքիայի և Փակվի կողմեն, ինչպես հյուսիսային Կիպրոսը 1974-ին։ 19 Թաշնագիծ և միջազգային ծառայություններու կողմեն ստորագրված ամիջազգային խաղաղության Թաշնագիրին հիմնան վրա Ամերիկայի Միացյալ Նահանգներու սենատը Գերագույն խորհրդի խնդրանքով գլիազոր է Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Վուդրո Վիլսոնին, որպեսզի անապետիժ Արևմտյան Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանակցման հարցը։ Հոդվածի շարունակությունը կնկատառվում է ՏԿ-ի։ Հայ դադի Ամերիկայի հանձնախումբը ողջունա Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսին հայկական հանձնախումբի համանախագահներ Ֆրենկ Փաոլոնի, Գուս Վիլեքսի, Ադամ Շիֆի և Դեյվիդ Վադալոյի համատեղ հայտարարությունը, որը Բայդենի վարչակազմին գոչ կարգի պատասխանատվության ենթարկել Փակվին Արցախի ինքնդիտումներու համար նպաստել Արցախ հայերու վերադարձին և Փակվի շարունակական ագրեսիայի պայմաններու մեջ աջակցել Արևելյան Հայաստանի ինքնիշխանությանը։ Մեկնաբանելով կոնգրեսականներու նախաձեռնությունը հայ դատի Ամերիկայի հանձնախումբի Վաշինգտոնի գրասենյակին գործադիր տնօրեն Արամ Համբարյանը շատ է։ Մեր համայնքը գոալիցիոն գործընկերները եւ կոնգրեսին թաշնակից նրա միավորված են Փակվի պատասխանատվության ենթարկելու ռազմական հանցագործություններուն համար։ Սկսած Ալիևի կողմեն Արցախի ինքնզդումը եւ քրիստոնեական սրբավայրերը ոչնչացում է, մինչեւ Արևելյան Հայաստանի տարածքին շարունակական փռնազավթումը եւ հայ գերիներու ապօրինի գալանավորումն ու փռնությունը։ Կոնգրեսի հայկական հանձնախումբի հայտարարությունը, որը կհամընկնի շաբաթվա Վաշինգտոնի մեջ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի բացման հետ կոչ կնե Բայդենի վարչակազմին ապահովել, որպեսզի Փակուն առերծվի իր գործողություններու հետևանքներով եւ չխախոսվի ռազմական անցագործություններու մարդու իրավունքների ոտնահարման եւ Արցախ ավելի քան 120 000 հայերու էթնիկ զդման համար։ Բայդենի վարչակազմը պետք է երաշխավորի, որ Փակուն հետևել միջազգային օրենքներուն է արիար հայ ռազմագերիներու վերադարձը, մշակութային զորանգության օբյեկտներու պաշտպանությունը եւ Արցախի հայերու իրաստունները վերադառնալու իրավունքը, միջազգային երաշխիքներու ներքո ասանք եզրափակվի գոչը։ Վերջին քանի ամիսներում փռնազատված Ստեփանակերտի մեջ փակուն ոչնչացնե քաղաքի ամբողջական թաղամասը երատնկատելի է Արցախի Պետական համալսարանի շրջակայքում բազմաբնակարան եւ սեփական տունները քանդված են, իսկ համալսարանի շենքը վերակառուցված եւ այլափոխված է։ Այսօր մասին Գազանգի Արցախի մշակութային ժառանգության մշակութային ակադեմիական հարթակը նկատելի է քաղաքի արտաքին կերպարը կառուցապատման ամբողջական համալիրները փոխելու միտումը, ինչը գալվի քաղաքի տարբեր հատվածներում մեծածավալավորումներ իրականացնելով։ Կքանդվի Ստեփանակերտին փնազատված քաղաքացիներու մասնավոր սեփականությունն ամբողջ ունեցված կողնում ամեծածավալ քանդումներն արդարացնելուն համար Փակվին քարոշա մեքենան վերջերս նկարահանած էին թարցակ դեսանյութը, որը առանցքային թեման այն է, թե իբր նախկին ադրբեջանական խան քենդին խորհրդային դարիներուն հայերու կողմը միտումնավոր ավերված է եւ ատարված է ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանին կողմեն, ում հատուկ են պատվիրած քաղաքի նոր հատակագիծը, որը կազմելիս եւ իրագործելիս միտումնավոր քանդած են բազմաթիվս գիտներ, տուններ եւ այլն։ Եվ այժմ եկած է քաղաքի ինքնին իրական տեսք վերադարձնելու եւ պատմությունը վերականգնելու ժամանակը։ Տեսանյութը ուշագրավի այն, որ Չնամինգը հերքերի իսկ նախագահին ու առաջին անգամ ացելով փնազատված Ստեփանակերտ հայտարարած էր, որ այն կառուցված է Փակվի ճարտարապետներու կողմեն։ Միաժամանակ խորհրդային եւ Արցախի անկախության տարիներուն կառուցված որոշենքեր կներկայացնում Ռոբերտ Իլհամ Ալիևի նամիջական հրամանով վերջերս վերակառուցված։ Հարթակը կնշե, որ սկսած 2020-ին Արցախի բնակավայրի բնակավայրի մեջ որպես նոր կներգրավվեն Արցախի անկախության տարիներուն կառուցված վարչական ուսումնագրթական շենքերը։
Շուշին քաղաքի մեջ այս կերպ արագ վերականգնվեցին վերիմս գիրթը եւ սալթիմս գիրթը, որոնք վերանորոգված էին Արցախի հանրապետության իշխանությունների կողմեն։ Այսպիսով կրնանք վավերացնել, որ վերջին ամիսներու ընթացքը փակում սկսած առաջին հերթին վերադառնացած Ստեփանակերտին ավերումը քաղաքի պատերու փոփոխությունը։ Նկատելի է նաեւ, որ հաճախ նախկին է եղած Արցախի իշխանությունների կողմեն կառուցված շենքերը համալիրները կներգրավեն, որպես իրենց կողմեն նոր կառուցված, նշված է հոդվածի մեջ։ Թուրքագետ Վարուժան Կեղամյան գրառում է կադրած, նշելով, որ ընդմանորվեն է Հայաստանի սահմանադրությունը եւ ատոր հիմքը ընկած անկախության հռչակագրը եղած է Թուրքիոյի թիրախներեն մեկը։ Հանուր խոսքով, թե 1990-ականներին, թե 2000-ականներին տարբեր առիթներով գերազանցապես ոչ պաշտոնական մակարդակին վարա թուրք կողմեն կանդարար Արևելյան Հայաստանի սահմանադրությանը։ 2027-ից արդեն պաշտոնապես Թուրքիոն փակվի բերանով կպահանջի փոխել սահմանադրությունը, քանի որ դեսավ հնարավորություն քրած է ան։ Գշեշտը, որ նման պահանջն այսօր հերթական պայման պարտադրանքներով բազմաթիվ պարտադրանքներով շարքի մեջ որոնք կոչված են ոչ թե խաղաղություն հաստատելուն, այլ հայկական պետությունը թուլացնելուն։ Սահմանադրությունը կպարունակեր թրույթներ, որոնք մեր պետությունը կվերածեն աշխարհակահաղաղական միավորի քաղաքական հստակ ազգային սկզբունքներով, այլ ոչ թե Թուրքիայեն գախյալ խավարի։ Ուստի պետք է հարվածին նաև ադոր, ինչպես գհարվածեն Սփյուռքին, Փանագին, Գրթական համագարքին, հերոսներուն, հայերու թեմ իրականացված ցեղասպանությանը եւ այլ գործերուն։ Մեր ճշնամիները պատահական ոչինչով չեն թիրախավորել, անոնք կհարված են մեր պետության ամենակարևոր հիմքերուն ամփոփելով միտք գրած է Վարուժան Քեղամյան։ Նոբարավանդական երկու բարի համույթի գեղարվեստական ղեկավար Լուսինե Նազարյան առավոտ գեդեմին հեզրույցի մեջ նշած էր 2023 թվականի միջև Արցախին ընկնել ռադիո հաղորդման համար Արցախյան 10 երգեր պատրաստած եւ երգած։ Որոշ ժամանակ անց մտածած է, որ կարելի է Արցախյան երգերու ամբողջական ծրագիրը պատրաստել եւ չսահմանափակվել 10 երգով։ Սկսած է փնտրել հաշտագետներով, ովքեր Արցախի մեջ աշխատած բանահավաքներ են եղած եւ պարզված է, որ գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտին արխիվին մեջ բավականին նյութ կա։ Արդյունք ունեցան 33 երգ Արցախին փարփարով, որոնց մեջ կան նմուշներ, որոնք եթե չեն կատարված, նաև բարեյականակներ կա, որոնք եւս չեն կատարված եւ կպահպանվին գիտությունների ազգային ակադեմիայի արխիվին մեջ, նշած է ան։ Հավելենք, որ նոբարավանդական երկու բարի համույթը ստեղծված է հայ ազգային ավանդական երգերն ու պայերը հայտնաբերելու, մշակելու եւ հանրության ներգրավելու նպատակով։ Համույթը հանդես է եկած զանազան համերգային ծրագրում մեջ մասնակցած փառատոններու Արևելյան Հայաստանին ու Արտեկին մեջ։ Հանդես է եկած մերձ համերգներով ներգրավելով Արևմտյան Հայաստանի տարբեր ազգակրական գոտիներու երգանմուշներ, առավելապես Համշենի, Կառնոջ, Հմկարծակի շրջաններու եկեղեցիկ մշակույթը։ Խմբի մասնակցությամբ նկարահանված է Գարմրավան երգպատմությունները ֆիլմ համերգը Կարմրավանք գյուղի մեջ կատարված բանահավաքչական աշխատանքներու հիման վրա։ Ֆիզիկայի միջազգային գիտական օլիմպիադային Արևելյան Հայաստանի հավաքական առաջացած է 2 արծաթե եւ 6 բրոնզե մեդալներով գիտական օլիմպիադան տեղի ունեցած Խանտի Մայսկին մեջ։ Արծաթե մեդալին առաջացած ֆիզմա դպրոցին աշակերտ Արսեն Աղայան եւ Հարտյոմ Կասպարյան, բրոնզե մեդալին առաջացած Արմեն Ղազազյան, Նարեկ Մոսիսյան եւ Արսեն Ասատրյան, Նարեկ Գալեսյան, Սմբատ Պողոսյան եւ Գոր Հասրադյան։ Օլիմպիադան կմասնակցի 18 երկրի 108 աշակերտ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։